Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այս նախաձեռնության մասին եւ այն փաստի, որ առաջիկայում պետք է տեղադրվի Հիսուս Քրիստոսի արձանը Հայաստանում։ Իմ ընկալումը այս ամեն ինչի հետ կապված դա ուխտ է, որը Ծառուկյան ընտանիքը իր սրտում եղել է եւ այսօր ի կատար է ածում, այսինքն, չգիտեմ, հատկապես այս ընդհանուր վիճակում կարծում եմ, որ լավ է, որ ինչքան հնարավոր է ցույց տանք, որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք եւ քրիստոնյա պետություն ենք։ Բայց Ցույց տանք նախ եւ առաջ։ Բոլորին, բոլորին։ Քննադատություններ հիշում եք վստահաբար եւս եղան, արդյոք տեղին էին, հա, առողջ էին այդ քննադատությունները եւ ի վերջո սա նաեւ Հայաստանը ճանաչելու առումով որքանով դրական կանդրադառնա։ Ես կարծում եմ ինչ որ դեր կխաղա, իսկ քննադատությունները նորմալ է, հատկապես մեզ համար, մեր պետության նման ժողովրդավար պետության նման պետությանը, այսինքն նորմալ է, որ քննադատություններ կլինեն, եւ ես այդ ժամանակ էլ ասել էի, որ այդ ժամանակ, երբ որ սկսվեց, ես ասել էի, որ երանի նման ծախսեր օրինակի համար ուղղվեն բանակի համար եւ այլն, բայց պարոն Ծառուկյանը միշտ էլ բանակի կողքին է եղել, այնպես որ ես իմ ընկալումը այս ամեն ինչի վերաբերյալ հստակ ասացի, ուխտ է, որ Ծառուկյան ընտանիքը այսօր իրականացնում է, եւ երկրորդը, այո, պետք է ցույց տանք ինչքան հնարավոր է, հատկապես այս համաշխարհայնացման եւ ինքնության դեմ պատերազմի ժամանակներում մենք պետք է ցույց տանք բոլորին, որ մենք քրիստոնյա պետություն ենք եւ մնալու ենք քրիստոնյա պետություն, եւ հայ առաքելական եկեղեցին մեր եկեղեցին է։ Շնորհակալություն։